Ստիփաց եմ հիաստապեցնող լուր հայտնել, Նիկոլ Փաշինյան, Մամուլեյը մգրում է։ Հայաստանի կառավարությունը եղել է կա եւ կլինի Արցախի կողքին, ինչքան էլ տարբեր շրջանակներ չնկատեն դա կամ էլ փորձեն Հայաստանի եւ Արցախի միջև հակասություններ ծերմանել։ Այսօր ազգային ժողովում բյուջե 2021-ի կատարողականի քննարկման եզրափակիչ ելույթում ասաց վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Այս նպատակի համար արմատական ընդդիմությունը, որ 1998-ից 2018 թվականներին եղել է իշխանության ղեկին և ԼՂ հարցի բանակցային գործընթացի պատասխանատուն է հանդիսացել, փորձում է ներկայացնել, թե իրենց իշխանությունների տարիներին առաջնորդվել են Արցախը երբեք չի լինելու Ադրբեջանի կազմում կարգախոսով ու ռազմավարությամբ, և քանի որ այս իմաստով մեր արմատական ընդդիմադիրները հատել են բոլոր հնարավոր սահմանները, ստիպված եմ հիասթափեցնող լուր հայտնել, նշեց նա։ Այդ պնդումները կատարյալ սուտ են, որովհետև բանակցային գործընթացի ողջ պատմության ընթացքում թե Ռոբերտ Քոչարյանը, թե Սերժ Սարգսյանը և նրանց քաղաքական արբանյակ դաշնակցությունը Արցախը ճանաչել են որպես Ադրբեջանի մաս կամ չեն առաջնորդվել Արցախը երբեք չի լինելու Ադրբեջանի կազմում սկզբունքով, հայտարարեց վարչապետը։ Հայոց պետականության մեր նավը հայտնվել է Խռովահույս Փոթորիկի հորձանուտում, որովհետև ըստ էության ամբողջ աշխարհն է հայտնվել Խռովահույս Փոթորիկի հորձանուտում։ Այդ 2021 թվականի հունվարին մեզ թվում է, թե մենք ենք հայտնվել Խռովահույս Փոթորիկի հորձանուտում, հետո պարզվեց, որ համաշխարհային փոթորիկ է սկսվում մեզանով։ Այսօր ազգային ժողովում բյուջե 2021 թվականի քննարկման եզրափակիչի ելույթում հայտարարեց վարչապետ Նիկոլ Փաշինյանը. Ոչ մեծ, ոչ փոքր երկրների գոյությունը ցավոք երաշխավոր որված չէ եւ միակ երաշխիքը, որ կարող է լինել պետության եւ անվտանգության համար, համապարփակ խաղաղությունն է, նշեց նա։ Համապարփակ անվտանգությունն այն է, երբ հարևանների հետ հարցերը լուծված, կարգավորված են, սահմանները սահմանազատված են ու սահմանագծված, խաղաղությունն էլ դե յուրե հաստատված, նկատեց վարչապետը։ Մենք հիմա փորձում ենք գնալ հենց այս ճանապարով, կկարողանանք, կստացվի, ոչ ոք չի կարող երաշխավորել, որովհետեւ խաղաղությունը միակողմանի շարժում չէ, այլ համագործակցության արդյունք։ Հայ-ադրբեջանական սահմանի սահմանազատման հանձնաժողովի գործունեությունը կապված չէ Ղարաբաղում իրավիճակի հետ, Զախարովա, Ռադարեյը մգրում է։ Հայ-ադրբեջանական սահմանի սահմանազատման եւ սահմանագծման հանձնաժողովի գործունեությունը ոչ մի կերպ կապված չէ ռուսական խաղապահ զորախմբի պատվիրակության գոտում գտնվող Լեռնային Ղարաբաղի Ասկերանի շրջանի գյուղի շուրջ ստեղծված իրավիճակի հետ։ Այս մասին ճեպազրույցի ժամանակ հայտարարել է Ռուսաստանի Դաշնության ԱԳՆ պաշտոնական ներկայացուցիչ Մարիա Զախարովան։ Միևնույն ժամանակ հույս ունենք, որ գործարկումն ու համակարգված աշխատանքը կնպաստեն Բաքվի եւ Երևանի միջև վստահության բարձրացմանն ու միջադեպերի կանխմանը, ինչպես հայ-ադրբեջանական սահմանին, այնպես էլ ՌԴ խաղապահների պատասխանատվության գոտում, ասել է ՌԴ ԱԳՆ պաշտոնական ներկայացուցիչը։ Զախարովայի խոսքով Մոսկվան պատրաստ է նպաստել հանձնաժողովի նիստի անցկացմանը մոտ ապագայում։ Այս պահին Ռուսաստանը ժամկետների վերաբերյալ առաջարկների է սպասում հայ եւ ադրբեջանի գործընկերներից։ Մենք ասացինք, որ Հայաստանի եւ Ադրբեջանի միջև պետք է խաղաղության պայմանագիր կնքվի։ Հայաստանը փորձեց խուսափել սրանից, որովհետեւ խաղաղության պայմանագիրը նշանակում է երկրների տարածքային ամբողջականության փոխադարձ ճանաչում, բայց արդյունքում մենք հասանք դրան եւ Ադրբեջանն արդեն որոշել է իր աշխատանքային խումբը։ Այս մասին Զանգելանի շրջանի Ագալի գյուղում հանրության ներկայացուցիչների հետ հանդիպմանն ասել է Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը։ Մյուս կարևոր խնդիրը Զանգեզուրի միջանցքի բացումն է։ Հայաստանը միշտ փորձել է դա կանխել, բայց դարձյալ տեսեք բրյուսելյան հանդիպման պաշտոնական հայտարարությունը արդեն իսկ որոշել է, որ թե երկաթգիծը, թե մայրուղին անցնելու են Մեղրիով, Զանգեզուրով, այսինքն մենք հասել ենք սրան, այսինքն մենք ենք թելադրում օրակարգը, ինչ գնով իհարկե պատերազմի արդյունքներով, որովհետև մենք հաղթանակած պետություն ենք, Հայաստանը պարտված պետություն, սա իրականություն է, որ պետք է ընդունեն բոլորը, անկասկած այս գործոնն առաջին պլանում է ադրբեջանա-հայկական շփումների ընթացքում, ասել է Ալիևը։ Թուրքիայի զինվորականները րոպեներ առաջ մարտական դիրքեր են գրավել Սիրիայի հյուսիսում գործող Քրդստանի աշխատավորական կուսակցության անդամների դեմ գործողություն իրականացնելու համար, այս մասին հայտնում են թուրքական թերթերը։ Նշենք, որ Երևանից այդ հատվածում Ամերիկայի Միացյալ Նահանգների զինվորները քրդերի հետ սկսել են բարեկային ծառայություն իրականացնել, մեծ ակտիվություն է նկատվում նաև Մանբիջում և Թել Ռիֆաթում, ասել է թերթի թղթակիցը։ Հիշեցնենք, Սիրիայի հյուսիսային 5 շրջանում
որտեղ Թուրքիան նախատեսում է ռազմական գործողություն իրականացնել, ամերիկացի զինվորները և քուրդ զինյալները սկսել են բարեկապահական ծառայություն իրականացնել։ Էրդողանի խոսափող համարվող վերոհիշյալ դրատվամիջոցն այս ամենը որակում է որպես ամերիկյան աջակցություն քրդական ուժերին։ Սիրիայի խորհրդարանում նիստ է հրավիրվել կապված Սիրիայում Թուրքիայի հնարավոր ռազմական գործողության վերաբերյալ քուրդ զինյալների դեմ, որոնց Անկարան համարում է ահաբեկիչներ։ Նիստից հետո հրապարակված հայտարարության մեջ նշվում է, որ Թուրքիայի զավթողական գործողությունների նպատակն է փոխել Սիրիայի հյուսիսի ժողովրդագրական պատկերը։ Նշվել է, որ Թուրքիան տարածաշրջանում սեփական նպատակներին հասնելու համար հաճախ է օգտագործում միգրացիայի գործընթացը, որը հակասում է ՄԱԿ-ի դրույթներին։ Դատապարտելով Թուրքիայի անօրինական ծրագրերը, խորհրդարանի հայտարարության մեջ նշվում է, որ Սիրիան իրավունք ունի պաշտպանել իր ինքնիշխանությունը և տարածքային ամբողջականությունը։ Թուրքիայի զինվորականները րոպեներ առաջ մարտական դիրքեր են գրավել Սիրիայի հյուսիսում գործող Քրդստանի աշխատավորական կուսակցության անդամների դեմ գործողություն իրականացնելու համար, այս մասին հայտնում են թուրքական թերթերը։ Նշենք, որ Երևանից այդ հատվածում Ամերիկայի Միացյալ Նահանգների զինվորները քրդերի հետ սկսել են բարեկային ծառայություն իրականացնել, մեծ ակտիվություն է նկատվում նաև Մանբիջում և Թել Ռիֆաթում, ասել է թերթի թղթակիցը։ Հիշեցնենք Սիրիայի հյուսիսային 5 շրջանում, որտեղ Թուրքիան նախատեսում է ռազմական գործողություն իրականացնել, ամերիկացի զինվորները և քուրդ զինյալները սկսել են բարեկապահական ծառայություն իրականացնել։ Իսրայելի արտգործնախարար Յայիր Լապիդը կոչ է արել իսրայելի քաղաքացիներին լքել Թուրքիան։ Իսկ օրեր առաջ էլ իսրայելական մամուլներ Թուրքիայում գտնվող իսրայելցիներին հորդորել հնարավորինս շուտ հեռանալ այդ երկրից։ Որպես պատճառ նախարար Լապիդը նշել է այն, որ թուրքական հատուկ ծառայությունների աշխատակիցները ձերբակալել են մի խումբ իրանցի հատուկ ջոկատայինների, որոնք իբր պատրաստվում էին հարձակումներ գործել Թուրքիայում գտնվող իսրայելի քաղաքացիների վրա։ Էշաթիթ խորհրդարանական խմբակցության նիստում Լապիդը խոսել է այսպես կոչված իրանցի ահաբեկիչների կողմից Թուրքիայում ծրագրված մի շարք ահաբեկչությունների մասին, որոնք նախարարի պնդմամբ ուղղված են իսրայելցիների դեմ։ Նախարարի խոսքով այդ սպառնալիքն իրական է և կարող է անմիջական ազդեցություն ունենալ Թուրքիայում գտնվող իսրայելի ցանկացած քաղաքացու վրա։ Նա նաև կոչ է արել քաղաքացիներին չմեկնել Թուրքիա, եթե նման ծրագրեր կան առաջիկայում։ Ոչ մի հանգիստ ձեր կյանքից թանկ չէ, ասել է իսրայելի արտգործնախարարը։ Ուկրաինայի նախագահ Վլադիմիր Զելենսկին կարծում է, որ ներկայումս ժամանակն աշխատում է իր երկրի դեմ։ Այս մասին նա հայտարարել է գերմանական SDF հեռուստալիքին տված հարցազրույցում։ Պատասխանելով հարցին, թե կոնկրետ ինչպես է որոշումներ կայացնում ներկա պայմաններում, Զելենսկին ասել է. «Մենք պետք է գործենք ժամանակը աշխատում է թշնամու ոչ մեր օգտին»։ Նա հավելել է, որ իր երկիրը ժամանակ չունի անպտուղ բանակցությունների համար։ «Մենք պատրաստ ենք բանակցել միայն այն ժամանակ, երբ մյուս կողմը պատրաստ կլինի դադարեցնել պատերազմը»,» ասել է Ուկրաինայի նախագահը։